Ես Արտաշատում եմ, վաճառեցի տատիկի ստամոքսը, որպեսզի գամ Արտաշատ եւ ծանոթանամ տեղացիների մշակույթին եւ սովորույթներին։ Վարդան, դու աչքից ֆիքսել ես մեր հաց ուտելու ժամը եւ հենց այդ ժամին ես եկել։ Շատ շունն ես դու։ Ի դեպ, մենք ախորժակով ժողովուրդ ենք եւ այսօր մտածում ենք ընթրիքին քեզ ուտել։ Շուտով հոկտեմբերի 18-ն է եւ մենք մեծ շուքով նշելու ենք Արտաշատի 2214-րդ ամյակը։ Տոնը սկսվելու է եկեղեցու բակից։ Այդ օրը հագեցած է լինելու մշակութային եւ ժամանցային ծրագրերով։ Արդեն պարզ է, չէ՞, ով է երգելու այդ օրը։ Թափառում եմ, թափառում, ես ինձ տեղն եմ որոնում, չկա։ Է, հիշում եմ, ոնց էր 40 օրականից քեռիս խմած այս պարը սովորացնում ինձ։ Արտաշատը նախկինում եղել է Հայաստանի մայրաքաղաք։ Թե ինչ եղավ, ես չհասկացա, որ սենց ստացվեց։ Ես իմ ժողովրդին ոտքի եմ հանելու, այս հարցը լուծենք։ Վարդան, դե նշեցի, որ ժամը 19:30-ին Արտաշատի համայնքապետարանի մերձակա տարածքում կմեկնարկի համերգը Արման Հովհաննիսյանի եւ Կարեն Սևակ բենդի մասնակցությամբ։ Համերգը բոլորովին անվճար է, կարող ես ընկերներիդ հետ գալ։ Դե դուք սիրում եք ձրի բաներ, բոշեք։ Դե ինչ, կհանդիպենք հոկտեմբերի 18-ին մեզ մոտ։ Արտաշատ, փառքդ շատ։